չունի ածի ղեկավարը, ասենք հանդիպման հետ։ Մենք հանդիպել ենք որպես քաղաքական ուժեր, պետքա բանակցենք, որովհետև Արայք Հարությունյանը պարլամենտում մեծամասնություն ունի, այդ փաստաթղթերն էլ ուղարկում է պարլամենտ, իրենց դիրքորոշումը ես հասկանամ, այդքան մի բան։ Որևէ նման բան չկա, որևէ միասնական թեկնածու չի դինելու։ Մենք մեր համար գնալու ենք մեր ճանապարհով, որտեղ գաղափարական խնդիրներ կա, հենց էլ չի, որ որոշենք ով է միասնական, նման գաղափար չկա, նման հարցեր ընդհանրապես չեն քննարկել։ Նաև նշվում էր, որ այդ ձեր և Արայիկ Հարությունյանի միջև հաճախակի հանդիպումները հետագայում Արցախում իշխանությունը միմյանց հետ բաժանելու հետ է կապված, իշխան օրինակ պայմանավորվածություն կա, որ մեկը նախակամ, մյուսը վարչապետ, նման բանակցություններ ձեր միջև տեղի ունեցել։ Ընդհանրապես, եթե դեռևս չկա գրանցման խնդիրը, ապա ինչ իշխանության մասին ենք մենք խոսում, ժողովուրդ։ Գիտեք, կարա լրատվական միջոցներով ինչ ուզում են, ինչ ցանկանում են, և դրանց պատվիրողները, որ փորձեն նման ձևի խնդիրներ ձևակերպել, դա իրականության հետ չի համապատասխանում, որովհետև մեկի հետ մենք, ես ընդհանրապես կոնկրետ ինձանից եմ խոսում, որովհետև մեկի հետ չի եղել բանակցություններ, ինչ-որ բաներ կիսելու, ինչ-որ խնդիրներ լուծելու։ Մենք ներկայացրել ենք մեր ծրագիրը, ես ներկայացրել եմ մեր ժողովրդին, ինչ որ խոստացել եմ, պարտադիր կատարելու եմ, սկսած աշխատավարձից, թոշակից, էներգետիկ ռեսուրսների գներից եւ այլն, սոցիալական հարցեր, ամբողջ պատետը, թե ոնց կգրանցեն, չեն գրանցի մեզ, մենք կգնանք մեր ճանապարհով, դուք կհետևեք, զարգացումներին կտեսնեք, բայց բավարարում հատուկ վիճակ չկա, կա ընտրական, ընտրաշեմի պայքար, որ դիրքավորում են ուժերը, դիրքավորում են ամեն ուշ իր համար, ոնց որ ինքը պատկերացնում է։ Իսկ ես հանդիպել եմ 7 կուսակցության ղեկավարների հետ, ասենք խիեք մենակ Արայիկ Հարությունյանին առանձնացնում։ Իր անունը շոշափում է, ամա 7-ին նույն բանակցությունը։ Չէ, պատվիրողն է այդ անունը շոշափում։ Իշխանական թևը, որ այսօր ղեկավարում է, իրանք ցավալի են տանում, ինչի է հանդիպում, դրա համար մտահոգված են։ Ես կարամ ձեր միջոցով իրանց ասեմ, տղաներ, մի մտահոգվեք, որևիցե կապ չկա այդ հանդիպումներին, որևիցե նոր բան չկա, մենք խոսում ենք մենակ, ոնց ենք անելու, որ 22,000-ից ավել մարդ, 25,000 ստորագրություն ա տվել, որից 22,000-ը հանձնվել ա փաստաթղթերը, որ այդ մարդկանց չանտեսվի, կան քաղաքական գործիչներ, որոնք որ հայտարարում են, որ քաղաքական մի մարդու համար պետք չի սահմանադրություն փոխել, հա, բայց սահմանադրությունը մի մարդու համար չեն փոխել, 3 տարով երկարաձգել, անօրեն նստել ա, բայց համար են այդ անում, այդ վաղ չէին տեսնում, լավ չէին գիտակցում, ասինքն թե որևիցե հարց չկա, մի մարդու կամ կես մարդու, դա ժողովրդը տվել ա իրա ստորագրությունը, օրենքը դա պահանջում ա, մենք օրենքով շարժվում ենք առաջ, որովհետև արտարոց ոչինչ չկա։ Պարոն Մամայան, իսկ այդ դիտավորումը Աշուրյանը որոշակի լարվածություն ստեղծել է արդյոք Արցախում, թե ամեն ինչ հանդարտվել է։ Ես չեմ գտնում, որ Արցախում մտնոլորտը լարված է կամ ինչ-որ լարվածություն է ստեղծել, չէ, ոչ մի լարվածություն չկա, իմ կարծիքով չկա, կարող ուրիշների կարծիքով կա, մենք ինչ ենք արել լարվածություն ստեղծելու համար, մեզ օրենքը պահանջում է, որ սահմանադրությունը ստորագրահավաքանել, մենք հանց ենք կացրել ստորագրահավաք, հազել ենք փաստաթղթերը, սպասում ենք իրանց ընթացակարգի ոնց ա լինելու, ինչ կա տեղ լարվածություն ստեղծելու։ Պարոն Մամայան, Նիկոլ Փաշինյանը ես միշտ միացման կողմ եմ եղել և իմ բոլոր քայլերը անում եմ, որ միացումը լինի, սա մեկ, երկրորդը, բայց պետք չի, որ դա մենք այսօր բացահայտ դա կատարենք, օրենսդրական դաշտը պետք է հարթվի, ինտեգրվի, որ մարդիկ տարբերություն չլինի Ստեփանակերտում ապրում, թե Գյումրիում, թե մի այլ տեղ, սա մեկ,
ինչ վերաբերում է Փաշինյանի հայտարարությանը, ես ողջունում եմ, որ առաջի ղեկավարն է, որ նման հայտարարություն անում, բացահայտ աշխարհի ներկայացնում հայկական դիրքորոշումը, բայց քանի որ Ղարաբաղում ընտրվում է ընտրական փուլով ղեկավար, նա պարտավոր է ներկայացնելու Ղարաբաղի շահերը բանակցության սեղանի շուրջ, այլ որոր կնշանակվի մարսպետ, այդ օրվանից այլևս պետ չի լինի, բայց գտնում եմ, որ այսօր ընտրվում է ղեկավար, ինքը պետք է լիազորվի այդ ժողովրդի կողմից և բարի բանակցությունը։ Նշեց Փաշինյանը, որ երաշխավոր է լինելու արդար թափանցիկ ընտրություններին, ինչ է կարծում Հայաստանի այդ երաշխավորությունը, մենք այն թվերը, որ իրականության մեջ կա և այն վերջի քվեարկության թվերը չի համապատասխանում իրար, այդ հարցը ես եմ բարձրաձայնել և Հայաստանի իշխանություն վերցրել է իր վրա պատասխանատվություն, որ ես չմտահոգվեմ, որ ընտրությունները լինելու է թափանցիկ ու այլ խնդիրներ չի ծագելու, որտեղ այդ պատասխանությունը Հայաստանն է վերցրել իր վրա։ Եթե հիշում եք, դրանից առաջ մենք հայտարարել ենք, որ Ղարաբաղում ռեալ ապրում է այսքան մարդ, բայց վերջի 17 թվականի ցամանադրության ընտրություններում գրել են 79,800 մասնակցել է։ Ես ասում եմ, այդ թվերը իրականության չի համապատասխանում։ Հիմի Հայաստանի իշխանությունները իր բոլոր ջանքերը ներադնելու, որ թափանցիկ ընտրություն լինի, բոլորս վերջում ողջունենք իրար և ընտրություններից դուրս գանք համախմբված, այլ ոչ թե մասնատված։ Պարոն Աբայան, Արցախի իշխանությունները կարծես թե այդքան էլ ոգևորված չեն ցամանրական փոփոխությունների գնալու, ձեր ցեկնացությունը ցանկանում եք առաջադրել դրա հետ կապված, դուք պատրաստվում եք փողոցային պայքարի միջոցի դիմել, եթե այն ամենայնիվ վերջը չգնան ձեր առաջարկած այս ուղով։ Ես դա արտահայտել եմ և ժողովուրդը պետք է պատրաստ լինի, Բաբայանը ոչ մեկին չի հրարում, ժողովուրդը եթե ցանկություն ունի իր նպատակներին հասնելու, ինքը կազմակերպվելու է և գնալու է պահանջելու իր ստորագրությունները, ինչի է անտեսվում, բայց Բաբայանը հատուկ ժողովրդին չի հրարում նման քայլերի, ոնց որ ներկայացնում է, որ ինքը եկավ, չգիտեմ, խառնեց ամեն ինչը, ոչ, ժողովրդը եթե պատրաստ ցանկություն ունենան, իրանք մերժեն, հայտարարեն իրանց մերժումը, չի բացառում, որ ժողովրդը գնան պահանջելու, պարտադրելու, ոնց ուզում եք, հասկացեք, կարող է, չեմ բացառում։